Esse Mitsubishi na capacere. Իրեք վիրավորա, չէ? Որ հիվանդանոց? Պետի բկը։ Տեղափոխ, իրեքն է Երևան։ Մոտրված, մոտրված։ Եսի այգավանի տարաստա, թե վետի։ Այգավաննա, չէ։ Նայան վա հեծանների ինչ է եղը։ Անվա հեծանների ինչ է եղը։ Եսի հատուկ ձեխնիկայա պետք որ քաշեն։ Մեքինան հանեն։ Աղպեր ուրիշ մակրիշի բերնատարա։ Սիտրուկինա եսի մինչ անդե գրացատ։ Հան։ Կու է չեն։ Կու ասացը չի։ Կու ասաց բերնատարը չի։ Ան չի։ Չէ այն աղպեր։ Հոխեն։ Գրեց իտրան։ Սեպտեմբերի 6-ն է։ Արատի մարս Այգավան գյուղի վարչական տարածքում բախվել են Mitsubishi Pajero և Հովո Մակնիշի բեռնատարը։ Վթարի հետևանքով 3 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Վեդու բժշկական կենտրոն։ Դեպքի վարում հավաքվածները նշում էին, որ վիրավորներին առաջինը օգնության են հասել վթարի հարևանությամբ գործող այս գազալցականի աշխատակիցները և օպերատիվորեն ժամանած Վեդու բժշկական կենտրոնի շտաբուկության բժիշկների հերթապահ խմբերը։ Բժիշկները վիրավորներին մինչև հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժողություն են ցուցաբերել, ապա տեղափոխել են Վեդու բժշկական կենտրոն, որտեղից էլ տեղափոխել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Օպերատիվորեն դեպքի վայրը ժամանել բարեկային ծառայության Արարատի մարզի կոմարտակի բարեկները, մարտակի իրամանատարի տեղակալի եւ Վաշտու դասակի իրամանատարների գլխավորությամբ։ Բարեկներն այս պահին սահմանազատել են տարածքը, իսկ բախման հետևանքով էլ բեռնատարը դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ հայտնվել բնակչի հողամասում։ Բնակչի հողամասում Mitsubishi-ին ավտոմեքենային կծված է եղել այս հարմարանքը, որը հավանաբար վթարի արդյունքում փոխվել է ավտոմեքենայից
տեղեկացանք նաև, որ դեպքի վայրեն ժամանել ոստիկանության Արարատի մարզային վարչության պետ Սարիբեկ Ռուստամյանն ու ոստիկանության Արարատի բաժնի պետ Ֆիլիպ Ստեփանյանը։ Վթարի մասին արդեն ոստիկանության Արարատի բաժնից տեղեկություն փոխանցել են Հայաստանի քննչական կոմիտեի, Արարատի մարզային քննչական վարչության վեդի քննչական բաժին, որտեղից քննչական խումբը վարչության պետ Տիգրան Շոխոյանի, վարչության պետի տեղակալ Ներսես Մուրադյանի և վեդի քնչական բաժնի պետի գլխավորությամբ մեկնել են հիվանդանոց, պարզելու վիրավորների, ժողովրդի լեզվով ասած, էպիկրիզը ինչ ախտորոշմամբ են նրանք տեղափոխվել հիվանդանոց, որից հետո հերթապաքննիչի գլխավորությամբ կժամանեն դեպքի վայր։ Բեռնատարը, երբ հայտնվել է բնակչի հողամասում, վնասել և կոտրել է մի քանի ծառեր, նաև կոտրված ծառեր կան։ Ըստ նախնական տեղեկությունների արդեն պարզ է ով է վթարի մեղավորը, սակայն այս պահին զերծ կմնանք հայտնել, նախաքնությունը կպարզի։ Տեսնում եք ամբողջությամբ խաղողի վազրել են վնասվել,
3 հոգու տալան հիվանդանոց։ Երեք հոգու։